Բարի օր բոլորի աստծո բարին խաղաղություն ձեզ եւ ամբողջ մոլորակին Մեն վերջի շրջանում ինչքան մարդիկ լսել եմ խանութներում տարբեր տեղերում post office-ներում Բարևում են ոնց ես բոլորը պատասխանում են չգիտենք ոնց ենք շփոթված ապրում ենք անորոշ ապրում ենք Զարմանալի բանը որ մարդիկ նույնիսկ վտանգի ժամանակ ահավոր վտանգի ժամանակ երբ որ վտանգը ոչ թե ընտանեկան բնույթակերպ ոչ թե անձնական ընտանեկան ոչ թե քաղաքի հանրապետության այլ ամբողջ աշխարհի մարդիկ դեռ չեն հասկանում ինչ պետք է անել պետք է զենք վերցնեն թե պետք է դրամ կուտակեն, թե պետք է վախեցած նստեն, զարմանալի բան է ուղղակի։ Երբ այդ հարցերին չեն կարողանում պատասխանել, մեկը մյուսին վախն են փոխանցում, անհանգստությունը, ցանկասիրությունը, անորոշությունը, իրենց հիվանդությունները, իրենց թերությունները, պետք է մի պահ կանգ առնեն։ Ասեն, այս խոսքը, որ ասում եմ, այս միտքը, որ փոխանցում եմ, ում է օգուտ, ում է օգտակար, ինձ, իրանց, թե ազգին, թե մարդկությանը։ Այս պահի համար եմ ասում, որ անպայման վեհապետների թելադրությունները կարդացեք ոչ թե հիշելու համար եւ համեմատվելու համար, այլ հիշեք, որ կատարեք։ Ինչ են ասում վեհապետները այս պահի համար։ Արդեն 10 տարուց ավել է, ասում են, գիտակցությունը ձեր ընդարձակեք։ Եվ բացատրում են ինչպես ընդարձակեք ձեր գիտակցությունը։ Էլի մարդիկ կարդում են, ասում են, դե ինչ անեմ։ Ես ինչ կարող եմ անել։ Դրա համար այսօրվա զրույցը ուզում եմ նվիրեմ այդ իրավիճակին, թե մենք ինչպես ենք իրար հետ խոսում, ինչպես ենք իրար հետ մրցում, թե ով ավելի շատ գիտելիք ունի։ Բայց գիտելիքը մրցելու համար չի, տեղեկությունն ամրցելու համար, որը տանում է դեպի էգոիզմը, դեպի հպարտությունը, դեպի իրար վնասելը, իրար նկատմամբ չարությամբ լցվելը, երբ մեծ նավը խորտակվելուս է մնում, ամեն մարդ վախեցած սկսում է իր խցիկները կարգավորել, որ փրկի իր խցիկը մեծ նավի մեջ։ Պատկերացնում եք, ուր ենք հասել այս զարգացած տեխնիկայի դարաշրջանում։ Երբ որ հոգին չի զարգանում, երբ որ գիտակցությունը չի ընդարձակվում, որ կարողանանք եւ աստվածաշունչը հասկանալ, եւ այսօրվային միստիկները հզոր, որ շատ գեղեցիկ խոսում են եւ շատ ժամանակ են խլում մարդկանցից, բայց ներքին ճանապարհը ամեն անգամ ցույց չեն տալիս, որ ջանքով վերցրեք երկնային արքայությունը, նեղ դռներով անցեք, այդ նեղ դռները ջանքը, դա մեր ներքին սովորությունները, թերությունները, որ տարբեր կյանքերում ձեռք ենք բերել, նախանձությունը, խանդը, չարությունը, ատելությունը, ազատվենք սրանից, ազատվենք, գերության մեջ ենք, մի բան մտածում ենք, բայց ուրիշ բան անում ենք, որովհետև դեռ գիտակցությունը չենք ընդարձակել, դեռ հարց չենք տալիս ինքներս մեզ, ոչ թե ուրիշներին։ Եթե այս քայլը անում եմ, միայն ինձ է օգուտ, թե շատերին կամ բոլորին, միայն ինձ է օգուտ, թե միայն ինձ կամ ընտանիքիս։ Աստծո օրենքին համաձայն է, թե միայն ինձ է հարմար,
որտեվ ես ուզում եմ։ Դրա համար էլ վախի մեջ ենք։ Վախի մեջ ենք, որովհետև մեր ուզածները չենք կարողանում կատարել։ Բայց ժամանակը չի, որ բոլոր մեր ցանկությունները դնենք մի կողմ ու Աստծո օրենքը որպես տրաֆարետ ընդունենք եւ ամենքս մեր հնարավորությունների չափով կատարենք։ Ճիշտ քայլը, ճիշտ միտքը, ճիշտ չափով, ճիշտ ձևով խոսենք։ Բանավը խորտակվելուց մարդ կգա, ամեն խցիկը իր սովորությունները կքարոզի։ Մենք անցյալում այսպես ենք ներ, այսպես դիցաբանություն ենք ունեցել, այսպես քրականություն ենք, այսպես տարերն ենք, մենք առաջին քրիստոնյա ենք եւ այլ եւ այլ։ Դսի ուզում ես վերջինը եղի, հիմա նավը փրկելու մասին դիտածեք։ Այդ նավը մենք ենք փչացրել։ Ոչ մեկը չի կարող իր խցիկը քրկել, մինչև չմտածի, մինչև բոլորը չնստեն, մտածեն, համագործակցեն, ոչ թե մրցեն, իրար օգնեն, ոչ թե իրար խանգարեն, իրար ձեռքից խլեն, մինչև չկենտրոնանանք նավի փրկության վրա, այս մոլորակը չկարողանանք սիրել, նույնիսկ այն հասարակ բաները, որ մեզ թվում են, թե հասարակ են, հողի վրա չթքենք։ Հողը Սուրբ է, այդ հողն է մեզ կերակը։ Ես չեմ ուզում բանաձևերով խոսեմ նորից, որ այսպես չանենք, այնպես չանենք, այնպես չանենք։ Հիմա ժամանակն եկել է, որ փոխենք այս ուղղությունը, այսպես անենք։ Այսպես չանելը բոլորս գիտենք, որ չենք արել, դրա համար հասել ենք այսօրին։ Քոթորիկի ժամանակ, հին ժամանակներում պիրատները ինչքան որ գանձեր էին գողացել, կողոպտել ուրիշ նավերից, նավահանգիստներից, ինչքան որ գողություն էին արել, բոլորը թափում էին օվկիանոսի մեջ, ծովի մեջ, միայն թե փրկվեն։ Իսկ մենք հիմա մի հատ ուշադիր նայեք ձեր տներում, ինչքան գրքեր կան, ինչքան նկարներ կան, որ ձեզ հաճույք չեն պատճառում արդեն։ Այսօրվա համար կիրառելի չի։ Եվ մի տարի, երկու տարի, երեք տարի այդ գիրքը չեք էլ բացել։ Հավաքեք, դրեք մի տոպրակի մեջ, մի անկյունում դրեք, որ իրենց թրթրանքը ձեզ չխանգարի, որ դուք կարողանաք այնքան մաքրել ձեր թրթրանքը, որ ստանաք ինչ-որ մի հրեշտակի միտք, որ հուշում է մեզ, ինչ-որ մի վեհապետի, մի սրբի միտք։ Եթե շատ ենք բարձրացել, կատարելագործվել հոգով, Աստծո ձայնը կարող ենք լսել։ Ոչ թե այս դեկորատիվ զարդ ճանաչված ականջներով, այլ սրտի ականջներով, հոգու ականջներով։ Ինչքան շոր ունենք, որ չենք հագնում։ Երկու տարի, երեք տարի նույնիսկ, կախած է ընդը, դե պետք կգա էլ։ Ոչ, էլ պետք չի գա։ Հիմա պետք կգա միայն Աստծո հետ հաղորդակցվելը։ Միայն մարմին, չորս ստորին մարմինները մաքրելը, այդ է պետք կգա, որ կարողանանք ազատվենք վախերից, որ նյութապաշ չլինենք, որ մարմնապաշ չլինենք, որ վախենանք այս մարմինը կորցնելուց, որ վաղ թե ուշ կորցնելու ենք, բայց ինչը չենք կորցնելու, մեր հոգին, մեր հոգևոր արժեքները։ Ուրեմն աշխատենք այն, ինչ որ չենք կորցնելու, հավերժական է, նրա վրա աշխատենք։ Եվ իրար էլ օրինակ տանք,
ոչ թե քարոշչություն անենք, այլ օրինակ տանք մեր կյանքով, մեր նպատակներով, մեր խոսելու նյութերով, ինչի մասին ենք խոսում։ Երեք ժամ խոսեցինք, ոչ մի նախադասություն չկար, հույսի, հավատքի, կյանքի նպատակների, ծրագրերի, առաքելության մասին, ոչ մի բան, տեսնում ես, խոսում են, խոսում են, լավ բաներ են խոսում, բայց օգտակար չի, այս պահի համար։ Ինչ ենք իրար փոխանցում, անհանգստություն, միայն, դեմքի արտահայտությունը, աչքերի, հայացքի նայվածքով, կեցվածքով, սնունդի, ուտելու ձևերով, անհանգստություն, վաղ։ Այսօրվա զրույցը ուզում եմ հասկանալ, որ ահազանգող արդեն զրույց է, որ միևնույն է, եթե մենք ներքին աշխատանքը չտանենք, ուրեմն դևերը, ուզում եք սատանա ասեք, ուզում եք դև ասեք, մեզ համար ինչքան ասեք աշխատանք կգտնեն, որ կարողանանք բոլորի թերությունները տեսնել, վերևից ներքև, բայց մեր թերությունները չտեսնենք։ Եվ մենք դառնանք նրանցից ավելի վատը։ Այնինչ, որ տեսնում ենք ուրիշների մեջ, մենք նրանցից ավելի վատն ենք դառնում, երբ որ բոլորի թերությունների մասին տեղեկություն ենք հավաքում և իրար փոխանցում, շատացնում այդ թերությունները, շատացնում մեր մտքերի, մեր զգացմունքների մեջ, մեր աուրայի մեջ, պխտորում ենք այդ նյութերով։ Եվ փորձում ենք գեղեցիկ, լավ, հոգևոր, գրքեր կարդալ, նույնիսկ այս Տատյանա Միկուշինայի այս թելադրությունները։ Կարդում են և չեն ասում, ես ինչ եմ փոխել այս տարվա մեջ, ինչի վրա եմ կենտրոնացել, խառնել եմ ուրիշ գրականությունների հետ և թրթրանքը փոխել իմ մեջ։ Բացասաբար իրարկել եմ։ Ես ինչ եմ արել, այս մարդու հետ, որ խոսեցի, անհանգստացա, ես ինչ արեցի և ինչ պետք է անեմ, ինչ պետք է չանեմ այլևս, որտեղ հասկացա, որ ես էլ եմ սխալել, ներքին աշխատանքով զբաղվեք։ Ինչքան պահածոներ ենք պահում։ Ես գիտեմ դեպքեր, որ 2-3 տարի ուտելիքը դրված է այնտեղ, 2-3 տարի։ Մարդը իրան ապահով ազգում, ուտելիք ունի, բայց դա ուտելիք չի։ Չէ, պահված է, չի փչանա, լավ փակված է։ Եթե մենք ժամացույցի ժամով ենք պատկերացնում ժամկետը, ոչ թե ժամը, այլ ժամկետը, բայց գոյությունն է տիեզերական ժամկետներ, որտեղ ինչքան ուզում եք փակեք, ինչքան ուզում եք սառնարանի մեջ դրեք, միևնույն է փչանալու։ Վախից ենք կուտակում։ Զգուշ եղեք, որ վախը չմտնի մեր ոսկորները նույնիսկ և չպթեն այդ ոսկորները, վախից ամեն ինչն է փչանում։ Ուրեմն ժամանակը չկորցնենք իրար մեղադրելով, դատելով, խռովելով, նեղանալով, թշնամանալով, դրա ժամանակը չի, նավը փրկելու մասին պետք է մտածել։ Նույնիսկ ուղղակի հասարակ դժգոհելով, բողոքելով,
եթե ոչ դատելով մեղադրելով։ Բայց երբ որ խռովում ենք, ոչ ենք դատում, չենք մեղադրում, երբ որ նեղանում ենք, չենք դատում, չենք մեղադրում, դե մտածենք, չի կարելի հանգիստ մտքերը արտահայտել, հերթով, իրար չխեղդել, կարելի է, եւ դա է ներքին աշխատանքը, որ դու կատարելագործման ես գնում, կատարելագործում ես քո լսելը, քո հարգանքը, քո համբերությունը, այլ ո՞րն է ներքին աշխատանքը, ներքին ճանապարհը, դա է, այլ ո՞րն է մեր առաքելությունը, մեր առաքելությունը դա է, Հիսուսը ասում է, երկնային արքայությունը ձեր մեջ փնտրեք, եղեք երկնային հորս նման կատարյալ, սա պետք է լինի մեր առաքելությունը, եւ այդ ճանապարհին իրար օգնեք, ոչ թե մրցեք, այլ քանի ձևով, քանի անգամ կարող եմ նույն բանը բացատրել, որ սա է կատարելագործման ճանապարհը, սա է, որ առաքելությունն է բոլորիս, բոլորիս ծրագրերը տարբեր են, նպատակները տարբեր են, բայց առաքելությունը մեկն է, նույնն է, առաքելությունը ուղղությունն է, բայց այդ ուղղությունը կարող են գնալ զիգզագներով, որորապտույթով, տարբեր ձևերով, թռիչքով, սողալով, քայլերով, բայց ոչ ինքնաթիռներով։ Եթե ոչ, կհիշեք, ուղղակի շատ կարճ հիշեցնեմ, են մանկապարտեզում, որ հրդեհ է բարձրանում, բոլոր հարևանները գնում են ԱՄԿ-ով, որ իրենց երեխային փրկեն, բայց ամեն մարդ իր երեխային չի կարող փրկել, մինչև առաջի պատահած երեխային դուրս չքաշի ամեն մեկը, որտեղ այդ ԱՄԿ-ի մեջ մինչև իր երեխայի ձայնն է գտնում, որտեղ է գնում է, այն մյուս երեխաները արդեն այրվում են։ Եվ սա իրական դեպք է։ Նույն իրական դեպքը այս շախմատ խաղացող շատ լավ հայտնի վիրաբույժ, որ գիշերը հերթապահում է, գալիս են մի քանի անգամ ասում են, բժիշկ, հիվանդը շատ ծանր է, հիմա-հիմա կգամ, այն վերջի քայլը պետք է անի շախմատի, հետո նոր գնա, սա էլ իրական դեպք է, հետո վերջը մարդը, որ գնում է, բժիշկը, գնում է սավանը քաշում է, երեսից տեսնում է իր տղանը, տղան մահացավ։ Գիտեք, մենք հիմա մոլորակն ենք մահացնում, երբ որ զբաղվում ենք մեր տարիներով, կյանքերով ձեռք բերած սովորությունները, սովորությունները պետք է փոխվեն, մտքերը պետք է փոխվեն, փոխվեն դեպի լավը, դրականը, դեպի վեհացնողը, պետք է փոխվեն, մենք չենք փոխում, նստել ենք վախի մեջ, անհանգստության մեջ ու բողոքում ենք, սա է մեղավոր, նա է մեղավոր։ Հրդեհի ժամանակ, ինչ կարևոր է, ով է մեղավոր, կարևոր է, որ մտնենք, մեկին փրկենք, եթե մեզ չենք կարողանում փրկենք, գոնե գնանք ուրիշներին փրկենք, եւ ուրիշներին փրկելուց ինքդ էլ ես փրկվում, Աստծու աչքի առաջ, կարող է մարմինը չփրկես, բայց հոգիդ փրկում ես, տեսնում եք, բոլորս գիտենք, որ մարմինը այսպես թե այնպես չենք կարողանալ փրկել, վաղ թե ուշ, մի քիչ առաջ, որ այդ խցիկների համար ասեցի, տեսեք ինչ հոգեբանություն է, ուրեմն ես գնամ այն նույն խորտակվող նավի այն մյուս խցիկից մի բան գողանամ, բերեմ իմ խցիկը կարգավոր եմ, որ ես կես ժամ ուշ մեռնեմ, հինգ րոպե ուշ խեղդվեմ,
Ես նմեկ ինչ հոգեբանություն։ Ձեր պարտքերը մարեք, բարոյական պարտքերը, նյութական պարտքերը, ֆինանսական պարտքերը։ Մտքերով այդ որ վիրավորել ենք իրար, որ նեղացել ենք, խրովել ենք, այդ պարտքերը մարեք, չգիտենք մենք կանք, թե չկանք։ Մի շաբաթ հետո կանք, թե չկանք։ Ոչ մեկ էս չգիտենք։ Դե որ չգիտենք այդ չիմացածի վրա ինչու ենք ծրագրեր կառուցում։ Ինչու հենց այսօրվա ծրագիրը, հենց այս պահի ծրագիրը չենք կատարում։ Պետք է ներքին աշխատանքով զբաղվել և կատարելագործվել։ Պետք է զոհաբերենք մեր էգոն։ Ես միշտ երևի ձեզ եմ պատմել չոր առիթով, շատ ազդվում եմ հենց որ հիշում եմ այն պատմությունը, որ 13 տարեկան աղջիկը ծովի ափով քայլելով, մենակ մարդ չկա, որտեղ փոթորիկ է եղել, և ջրային կենդանիները, այն աստղերը, մեդուզաները, տարբեր, ուղղակի ափն է շպրտված, և դրանք սատկում են փաստորեն այնտեղ։ Աղջիկը մեկ-մեկ վերցնում է մանավանդ այդ աստղերը, գցում է ջրի մեջ։ Երիտասարդ տղամարդը գալիս է, հեռվից տեսնում է, որ մենակ աղջիկը ես ինչ է անում, գալիս է, ասում է, ես ինչ ես անում աղջիկը, ասում է, դե սրանք կսատկեն, ալիքները շպրտել են ասկում, գցում են ներս, գցում են ջրի մեջ, ասում է, որ մեկին պետք է փրկես, այդ ինչ անիմաստ աշխատանք ես անում, աղջիկը ասում է, ես անում եմ այն, ինչ որ կարող եմ անել։ Այդ երիտասարդ տղամարդը չունի կարեկցանքի զգացում։ Դրա համար էլ աղջկա աշխատանքը համարում է անիմաստ։ Կյանքը դեռ ինչին ես նվիրել, գնացել ես, բնական բան է, ալիքներ են եղել, շպրտել է դա։ Այո, բայց խնդիրը նրան մեջ չի, թե բոլորին կարող է փրկել, թե չէ, խնդիրը նրա մեջ է, որ այդ աղջիկը կարեկցանքի զգացում ունի, խղճահարություն ունի իր մեջ, խիղճ ունի, հոգին նրբազգաց է, զգում է նույնիսկ այդ կենդանիների, այդ փոքր ձկների, դրանց անհրաժեշտությունը բնության մեջ, դրանց էլ է Աստված ստեղծել, ես ու դու չենք ստեղծել։ Մենք մեզ դուք են, ունենք մենք կարեկցանքի զգացում, թե չէ, ունենք խղճահարության զգացում, թե չէ, ոչ թե ինքը սենց արեց, ես էլ մենց եմ անում, եթե ինքը տենց չաներ, ես էլ չէի անի, ես մենք ինչով եմ զբաղվում։ Ուրեմն անպայման միշտ էլ այդպես եղել է։ Զրույցից հետո ասել, լավ, հիմա ինչ անենք, ինչից սկսենք, ոչ թե ինչից, այլ ումից, մեզնից, ինչը կարող ենք սկսենք անել։ Ես տանը շատ շշեր ունեի ջրերի, են որ սկսեցին վախենալ, այդ վախը մեզ էլ տարածվեց, բայց որ տեսա այս անտունները ամեն տեղ նստած են, այդ բոլոր ջրերը տարած բաժանեցին, երկու օր առաջ, և երբ որ վերջացավ, մի հատ կիներ կար այնտեղ, ես ստիպված իրեն տակը շոկոլադներ էր մնացել, նա տվեցի, ասեց ջուր չունեք, ասեցի չունեմ, ուչ ասեցի, որ եսա կբերեմ, գնացել եմ խանութից ջուր եմ վերցրել, բերել, տվել իրան, բայց մենակ աչքերի արտահայտությունը տեսնենք,
սա ինքնագովերության բոլորովին խնդիր չկա։ Բայց ասում եմ ձեզնից սկսեք։ Բարեք այն ինչ որ կարող եք այդ աղջկա նման։ Աստված կգնահատի։ Այն վերջի պահին, որ պետք է հուսահատվես արդեն, հավատքդ կորցնես, Աստված կփրկի։ Կփրկի ոչ թե անպայման մարմինդ, բայց եթե հնարավոր է մարմինդ էլ կփրկի։ Որտեղ բոլորը դեռ գիտեք։ Կարող եմ հիշեցնել, ինչքան դեպքեր գիտեք, որ մեքենան ջարդուփ շուր է եղել էստես։ Բոլորը մահացել են, բայց մեկը ոչ չի մնացել։ Կամ հակառակ։ Ես գիտեմ այդ օրինակները, կենթանի օրինակները, այստեղից այնտեղից լսած չեմ ապրում։ Այստեղից այնտեղից կարդացած լսածները ես միայն ստուգում եմ, որովհետև ես ավելի թերահավատ եմ եղել, քան որևէ մեկը, որ ինձ լսում եք։ Ես փորձել եմ ուղեղով հասկանալ, մտածելով, կշռադատելով, հավասարակ շռելով, համեմատելով։ Տեսել եմ, որ իմ խելքը ոչ մի բանից չի հասնում տիեզերքի։ Այնքան գաղտնիքներ կան, դրա համար էլ աշխարհահռչակ փիլիսոփ Սոկրատը ասել է. Ես մի բան հաստատ գիտեմ, որ ոչ մի բան չգիտեմ։ Ես Սոկրատից չեմ կարող ավելի մեծ լինել։ Ուրեմն, շատ տարիներ առաջ, երևի մի 40-50 տարի առաջ, 55 նույնիսկ, ես երբ որ նայում էի Լուկաս Կրանախի նկարները, Պիտեր Պաուլ Բրեյգի նկարները, Լուկաս Կրանախը երկու եղբայրներ էին, մեծ և փոքր։ Նրանց նկարները, որ նայում էի, զարմանում էի, ասում էի, այս երկնքում ես ոնց են, այս երեխեքը, այս մարդիկ, այս հրեշտակները, այս ինչ վերացական, ինչ որ աշխարհ անպատկերացնելի, սենց նկար ոնց կլինի։ Բայց երբ որ հասկացա, որ օդը, որին մենք նայում ենք ու կարծում ենք դատարկ է, մենք շրջապատված ենք նրբագույն աշխարհով, կրակի աշխարհով, անտեսանելի այդ աշխարհի մեջ, լողում են ամպերի նման բացասական էներգիաների կոշտուկները, որոնք արդեն Ելենա Իվանովնա Ռերիխը ասում է, ուղղակի թարախային կոշտուկներ են մնում մեր բացասական մտքերից։ Հետո հասկացա, որ ես իրավունք չունեմ այդ տիեզերքը աղբար կխսարկելու իմ կեղտոտ մտքերը անընդհատ աուրայս վրա մանտալու էսկոմ ենկոմ։ Ես բոլորիդ խաղաղություն եմ ցանկանում, չեմ ուզում լարվեք իմ այս ոգևորված, որը անպայման մի ձևով օրինակներ բերեմ, մի ձևով օգնեմ, մի ձևով խորհուրդ տամ ինքներդ, փորձեք իմ այս լարվածությունը դրականորեն ընդունել, տեղից վեր կենալ, ուժ ստանալ և հարցերը ձեր մեջ չպահել, իսկ եթե այսպես, իսկ եթե այնպես։ Միայն նրանք չէին, որ թվարկեցի, էլ Գրեկոյի գործերը նայեք, ամբողջը նրբագույն աշխարհի, Միքելանջելոյի ֆրեսկոները նայեք, Վատիկանի և Գոյայի նկարները նայեք, որ եկեղեցիների մեջ արել են, ամբողջը չերևացող աշխարհի լարվածությունն է։ Ուրեմն, միակ փրկությունը աղոտքին պատրաստվելն է, ոչ թե աղոտքը անգիրանել է, աղոտքին պատրաստվելն է, որ հետո բարերն էլ մորանաս, միևնույն է, աղոտքը տեղ կհասնի,
որտեղ աղոթքը վիճակ է, աղոթքը տրամադրություն է, աղոթքը խոնարհություն է, աղոթքը նախապատրաստում է, որ Աստծո հետ հաղորդակցվես, ինչ որ մի սրբի հետ հաղորդակցվես. Աղոթքը ամեն ինչ է մարդու հոգու փրկելու համար. Երբեմն աղոթքով, այո, ֆիզիկական պլանում էլ է օգնությունը եկել, դուք էլ կիմանաք, մարմնական օգնություն էլ է եկել, բայց մեր նպատակը դա չպետք է լինի. Աղոթքը մեկ, մանտրաները լսելը երկուս, որպես ձեր զգայական շերտի կարևոր սնունդ, հնչյուններ, գույներ, համուհոտ, երաշտություն, որ խանութներն եք մտնում, կտեսնեք, ինչ քայքայիչ երաշտություն են դնում, դա հատուկ ծրագիր է. Ձերառնելիքը շուտ առեք դուրս փախեք խանութից, ժամերով մեջը մի պտտվեք. Իսեր Աստծո, վերցնում եք այդ ամբողջ մարդկանց այդ անհանգստությունը, այդ աղմուկը ձեր վրա, և եթե պարենային խանութներ են, ուտելիքներ են վաճառում, այդ ուտելիքները բոլորը լիցքավորվում են այդ երաշխությունների ցածր թրթրանքով. Դրա համար ուտելուց առաջ լավ լվացեք ուտելիքը, աղոթեք ձեր մտքի մեջ, եթե ամաչում եք բարձր աղոթել. Պատրաստեք ձեր օրգանները, որ այդ սնունդը ընդունեն. Սովորեք խոսել ձեր օրգանների հետ. Ովքեր խոզի նման ուտում են, նրանք չեն կարող սովորել, բայց ես վստահ եմ, որ ինձ լսողները մարդու նման են ուտում, դրա համար եմ ասում. Պատրաստեք ձեր օրգանները այդ սնունդին. Չէ, որ եթե մի ուտելիք տեսնում եք, թուք է արտադրվում, չէ, ստամոքսահյութ է արտադրվում, համապատասխան այդ ուտելիքի, թթու է, կծու է, թե դառն է, այդ քաղցր է, չէ, աղի է, դրա համեմատ է թթուն առաջանում, աչքերը տեսան, ուղեղը մտածեց, աշխատեց, նյարդային համակարգը աշխատեց, թթուները առաջացան անմիջապես, իրար հետ կապված են այս բոլորը. Ուրեմն դրա համար եմ ասում, պատրաստեք ձեզ ուտելուն, պատրաստեք ձեզ մարդու հետ խոսելուն, լսելուն, պատրաստեք ձեզ Աստծու հետ հաղորդակցվելուն. Աղոթքը, մանտրաները, խոկումը, ինչ անհրաժեշտ բաներ են. Ֆիզիկապես օգնում ենք, պարկում ենք, հանգստանում ենք. 15 րոպե պարկես կհանգստանաս, 10 րոպե պարկես կհանգստանաս. Եթե կարողանաս մտքերդ անջատել, 5 րոպեն էլ բավականավոր հանգստանաս. Բայց մտքերից չենք հանգստանում. Դրան կօգնի աղոթքը, խոկումը, մանտրաները. Շնորհակալ եմ, այսօր երկար չեմ ուզում խոսեմ, բոլորիդ խաղաղություն եմ ցանկանում. Եթե հարցեր ունեք, խնդրեմ, պատրաստեմ. Չկան, կաղաղություն ձեզ, կհանդիպենք մի շաբաթով. Շնորհակալություն, շնորհակալություն.